Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, Գեղարքունիքի մարզի հարգելի բնակիչներ, ուզում եմ նշել, որ հաշվի առնելով ստեղծված արտակարգ դրությունը, ելնելով իրավիճակից, ոգեկոչման արարողությունների հետ կապված կառավարությունը որոշակի այլ գրաֆիկ է մշակել, և կուզենայի ձեզ հետ կիսվել այդ գրաֆիկով և հորդորել շարժվել կառավարության մշակած ծրագրով։ Նախ այսօր 21:00-ին Հանրապետության բոլոր եկեղեցիների զանգերը կողողանջեն և քաղաքների լուսավորությունը կանջատվի, ինչպես նաև հատկապես քաղաքների հրապարակների լուսավորությունը, և դուք նույնպես կարող եք միանալ այս միջոցառմանը ձեր բնակարանների լույսերը մարելով, ինչպես նաև կամ մոմերի միջոցով, կամ հեռախոսների լույսերը միացնելով և ոգեկոչման րոպեին միանալ։ Առավոտյան կարող եք 8:00-ից սկսած 19:15 կարճ հեռախոսը համարին ուղարկել SMS հաղորդագրություններ, որտեղ պետք է նշել ձեր անուն, ազգանունը, և այդ մեթոդի միջոցով ձեր սիմվոլիկ մասնակցությունը ունենալ ոգեկոչման արարողություններին, և կազմակերպվել է որոշակի լուծումներ են տրվել, որտեղ բոլոր ուղարկված SMS-ների հասցեատերերի անուն, ազգանունները կպատկերվեն, այդպիսով մասնակցություն նաև կունենանք որպես ոգեկոչման արարողությանը։ Խնդրանքս, հորդորս 21:00-ից մասնակցել այդ միջոցառումներին։ Առողջ եղեք, ստեսություն։